Լավ, ես ինչի մասին եմ խոսելու, ինչպես Անի նշեց, ես Synergy ընկերությունից եմ, այնտեղ արդեն 7 տարի աշխատում եմ, ՏՏ ոլորտում, հենց կոնկրետ ՏՏ ոլորտում 7 տարի եմ։ Գիտես Անի ջան, ստեղծարարությունը իրականում, երբ որ ես սկսեցի ուսումնասիրել երևի 4 տարի, արդեն 4 տարի առաջ, ես հասկացա, որ այս ոլորտը մենք շատ ենք ասում ստեղծագործված, ստեղծարարություն եւ այլն, բայց ինքը այդքան էլ ուսումնասիրված չի։ Եվ ես դա չեմ սկսել որպես HR ուսումնասիրել, ինձ ուղղակի դա հետաքրքիր է լրիվ ուրիշ կոնտեքստում, մի ուրիշ առիթում կպատմեմ։ Հետո բայց եկա հասա ու հասկացա, որ ինքը շատ կարևոր է HR-ի համար, այսինքն ես այնտեղից եմ եկել HR-ից չեմ գնացել այնտեղ, հա։ Ու մի բան էլ եմ միշտ զարմացել, ես վերջերս եմ շատ զարմանում, որ որևէ դասագրքի մեջ ես անձամբ հա չեմ հանդիպել ստեղծարարության մասին որպես կոմպետենցիա կամ որևէ HR-ական դասընթացների մեջ ես չեմ տեսել սա, բայց սա այնքան կարևոր է իրականում։ Ես շատ ուրախ եմ, որ առիթ ունեմ սրա մասին խոսելու այսօր եւ մի բան էլ ասեմ, իմ մասին մի բան էլ ասեմ, ինձ համար այսօր մի թեմա է շատ ամենաշատը հետաքրքրում։ Ինչպես մարդ կարող է օգտագործել իր ներուժը, հնարավորինս շատ, որտեղ մեր ներուժը ուղղակի անսահման է, տիեզերքի նման անսահման է, բայց ցավոք սրտի շատ քիչ մարդիկ են կարողանում իրենց կյանքի ընթացքում դա բացահայտել։ Ինձ համար ամենահետաքրքիր թեման սա է, իսկ ստեղծարարությունը դա իրականացնելու շատ կարևոր ձևերից մեկն է։ Ինչի վրա եմ ֆոկուս անելու, տեսեք, ես այսօր չեմ խոսելու, թե ինչպես ստեղծել ստեղծարար միջավայր, որպես HR, ինչպես զարգացնել ստեղծարարությունը կազմակերպությունում, դա չի այսօրվա թեման, հակառակ իմ թեման ստեղծարարությունը հենց քեզ մեջ, հա, հենց դու որպես HR մասնակից, ինչու է դա քեզ մոտ կարևոր։ Ես ուզում եմ ինքս սկսել իմ ելույթը մի քանի միֆերից, ստեղծարարության հետ կապված, կարծրատիպերից, ինչպես իմ գոլեգաներն էին նշում, իրենք կարծրատիպեր էին նշում, հիմա ես մի քանի միֆեր եմ ուզում ձեզ ասել։ Օրինակ միֆ առաջին. ստեղծարարությունն անհրաժեշտ է երաժիշտների, արվեստագետների, գրողների եւ գիտարարների համար, հա։ Այսպեսի բան կա, չէ՞, եթե դու արվեստագետ ես, ուրեմն ստեղծարար ես, եթե դու, չգիտեմ, գյուտարար ես, ուրեմն դու հաստատ ստեղծարար ես, բայց եթե դու HR ես, օրինակ, յամա քեզ պետք չի կարևոր է դու այս ինչ բանը կարողանաս անել, ու վերջ։ Դա իհարկե սխալ է 21-րդ դարում ստեղծարարությունը եւ ընդհանրապես հնարամտությունը կենսական նշանակություն ունեն ցանկացած ոլորտում հաջողություն ունելու համար։ Լինի դա բիզնես, թե անհատ, կապ չունի դու գործարար ես, թե դու սովորական աշխատակից ես, օրինակ HR թիմում։ Միֆ 2. Ստեղծարար չեն ծնվում, այլ դառնում են։ Կներեք, ստեղծարար ծնվում են, այլ չեն դառնում։ Ես ուզում եմ ձեզ նյարդագիտությունից այս օրինակը բերեմ եւ դուք բոլորդ հասկանաք, որ դուք ունեք ստեղծարար ներուժ, ուղղակի պետք է դա ինչ-որ ձևով փորձել գտնել։ Սա իհարկե սխալ է, որովհետև բոլոր մարդիկ էլ ունեն ստեղծարարություն, սակայն բոլորին չի, որ հաջողվել է իրենց մեջ բացահայտել։ Դա իհարկե գալիս է մանկությունից, ճիշտ միջավայր ստեղծելուց, հետո ճիշտ տեղ ընկնելուց եւ այլն եւ այլն։ Հա, որոշ մարդիկ դա շատ հեշտությամբ կարողանում են անել, որոշ մարդկանց մղիչ ուժ է պետք, որպեսզի իրենք դա անեն։ Միֆ 3. Ստեղծարարությունը նման է կայծակի փայլատակման, որ խնձոր ենք ավ գլխից, всё, գենիալն իդեաները կամ տենց բան չկա, երեխեք հավատացեք, որ նման բան չկա։ Այն բաղկացած է փոքրիկ քայլերից, փոքրիկ փոփոխություններից, որոնք մենք իրականացնում ենք ստեղծարար ճանապարհին։ Այն սովորելուց, այն գոլեգաներն էլ խոսեցին դրա մասին, սովորելն է բերում մեզ ստեղծարարություն, այսինքն մենք ինչ-որ բան պիտի անենք, նախաձեռնենք, ինչ-որ բան ստեղծենք, ինչ-որ բան իրականացնենք եւ հետո կտեսնենք, որ կամած այս ճտիկը միանում, այդ ճտիկը իրականում ստեղծարարությունը կարող է այդպես են անվանել, իրականում ճտիկ է։ Միֆ 4. Ստեղծարարությունը անհրաժեշտ է հատկապես դեռներեցներին կամ պրոդուկտ ստեղծողներին։ Դա բոլորովին այդպես չէ, դա սխալ է։ Դա շատ կարևոր է հաջող կարիերա իրականացնելու համար, անձնական եւ մասնագիտական բալանս պահպանելու համար, երեխաներին դաստիարակելու գործընթացում, ինքնազարգացման մեջ, գիտելիքների կիրառման մեջ, հետաքրքիր լուծումներ գտնելու մեջ տարբեր խնդիրներին եւ այլն։ Այսինքն մեր ամբողջ կյանքը իրականում ստեղծարարության մեջ է, մենք ուղղակի շատ հաճախ կողքով ենք անցնում եւ չենք նկատում։ Այն մենք երրորդ աչք պետք է զարգացնենք, որպեսզի կարողանանք sense բուրսալ իդեաներ եւ միաժամանակ իհարկե դա կարողանանք վերածել ինովացիաների։ Ինչա որն է տարբերությունը ստեղծարարության եւ ինովացիայի։ Ստեղծարարության միտքն է, որ գալիս է, ինովացիան այն է, որ դու իրականացնում ես, մարդիկ ասում են, «Վաու, այս ինչ լավ բան էր, որ ստեղծվեց դա», հա։ Այսինքն իրենց դուր է գալիս։ So այս կտորով ես ուզում եմ ձեզ ասել, որ ստեղծարարությունը բոլորիս համար է։ Իսկ HR-ի համար ստեղծարարությունը հաց ու ջուր է։ Այ եթե դուք դեմ չեք, Անին էլ եթե դեմ չի, ես ուզում եմ, որ մի քիչ ինտերակտիվություն հա մտցնենք մեր իմ ելույթի եւ մեր քննարկման ժամանակ։ Ես ձեզ որոշ դեպքերում հարց կտամ, ուղղակի դուք չաթում պատասխանեք, ես փորձեմ անդրադառնալ ձեր հարցերին։ Այ օրինակ իմ հարց առաջին. Ինչու է կարևոր ստեղծարարությունը HR-ի գործում, հա, ես կուզեմ պատասխաններ տեսնել, եթե դեմ չեք, ես տեսա, որ աուդիտորիան բավականին ակտիվ է։ Կան մարդիկ, որոնք պատասխանում են, անջա, բաղա դու հետևես, որտեղ ինձ ոնց որ մի փոքր դժվար է։
Հա, ես հետևում եմ, բոլորը ստեղծարար են զարգանալու, հա, իսկ ստեղծարարությունը պետք է զարգանալու համար, դա բերում է նորարարության, դա ինքնակրթվելու համար է, ինքնակրթության միջոց է, այսինքն, ես կարծում եմ, որ իմ կարծիքս ասեմ միջև կգրեն, ես կարծում եմ, որ խնդիրների լուծման համար է, այսինքն HR-ը հենց մեր Աննան Պողոսյան ասաց հարց լուծելու մասին է երբեմն ու օգնում է։ Կրեատիվությունը կարևոր է բրենդինգի համար, հետաքրքիր բան ունենք, պատասխան ունենք idea plus action։ Մերին Ստեփանյան գրել է իրավիճակը շատ տարբեր անկախատեսելի են լինում աշխատավայրում, ուստի ստեղծարարությունը եւ շուտ կողմնորոշվելու կոմպետենցիան կարեւոր են։ Առանց դրա մենք միշտ նույն տեղում կլինենք։ Զարգացնում է մասնագետին, այսպեսի կարծիք։ Էլի շարունակեմ Աննա ջան, մարդիկ օգտակար գրում, շարունակ գրում են օգտակար։ Ես հետո շատ ուրախ եմ, որ այսքան տեսեք, ստեղծարարությունը ինչպես Անին էլ նշեց, մենք շատ խնդիրների ենք բախվում այսօր եւ ցանկացած խնդիր հետաքրքիր լուծում տալու համար մեզ անհրաժեշտ է ստեղծարարություն, այսինքն մենք իրականում ամեն օր դրա հետ առնչվում ենք, բայց դա չենք գիտակցում, այդ գիտակցաբար պետք է դա մենք փորձենք զարգացնել եւ այդ out of box thinking-ը, յուրատիպ լուծումներ տալը, գիտեք, շատ կարեւոր է best practice-ներ ուսումնասիրելը, բայց յուրահատուկ լուծումներ տալը, օրինակ մենք ուզում ենք մոտիվացնել մեր աշխատակիցներին, ուզում ենք engagement-ը մեծացնել, հա, էներգիական, performance-ը բացատրել, բարձրացնել աշխատակիցների, այդ ամեն ինչը իհարկե դասականին գրված է ինչպես պետք է անել, բայց ես շատ կարևորում եմ, երբ դու դա անում ես, շատ յուրահատուկ ձևով, եւ գիտեք, ես ելույթին, երբ ես պատրաստվում էի, մի շատ հետաքրքիր բան հիշեցի, տարիներ առաջ կարդում էի PR եւ մեդիայի մասին, ու մի նախադասություն այսպես գանվեց իմ ուղեղի մեջ, ասում է, եթե շունը կծի մարդուն, ոչ մեկ դրա մասին չի խոսի, բայց եթե հանկարծ մարդը կծեց շանը, բոլոր թերթերը դրա մասին կգրեն։ Հասկանում եք, այսինքն որ մենք վերցնում ենք այն best practice-ները, որ բոլորը անում են եւ իրականացնում են, ինչը բոլորս էլ անում ենք բացառապես, այդ օքեյ է, բայց երբ որ դու վերցնում ես ինչ-որ մի բան, որը շատ յուրահատուկ է, դու իրականում ոնց որ առաջնամարտիկն ես դա իրականացնելու, արդեն դրա մասին մարդիկ խոսում են։ Իսկ սա պետք է ցանկանալ անել եւ սա պետք է փնտրել եւ սրա համար պետք է հետաքրքրասեր, ինչպես Աննան էլ նշեց, շատ պետք է կարդալ, տարբեր բաներ պետք է կարդալ եւ այդ ամենը կամաց մեզ մոտ նաեւ զարգացնում է ստեղծարարություն։ Եվ չեմ ասում տաղանդների կառավարման մեջ, տաղանդ բառը որ ասում ես, ինքը արդեն ստեղծարար է, ինքը արդեն, չգիտեմ, շատ հաճախ գենիալ մարդիկ են, այդ մարդկանց հետ գործ ունենալը եւ իրենց բավարարել իհարկե մեծապես կապված է ստեղծարարության հետ։ Ինչպես Աննա ջան ներողություն էլի որ ընդհատեցի, այստեղ հնարավորություն կա սլայդը full screen դնելու, որովհետեւ ոնց որ հիմա լավ որ մի քիչ փոքր է, հիմա ամբողջ screen-ով։ Այո, ես ընթացքում կոմենտները, չաթի հարցերը գրում եմ ինձ մոտ։ Լավ։ Իսկ հիմա եկեք տեսնենք թե ինչ է ստեղծարարությունը։ Ես կուզեմ էլի ժամանակ տալ եւ մարդիկ գրեն թե ինչ է ստեղծարարությունը, հա, այսպես մի րոպե ժամանակ տամ, թե ինչ է creativity-ն։ Անի ջան, ինչ եք կարծում, ինչ եք, այդ ձեր պատկերացմամբ ինչ է ստեղծարարությունը։ Այսին երևի այդ երրորդ աչք է, էլի ինչ որ մի բան, որը որ թույլ է տալիս երևույթներին չանել են կերպով, որը որ ավտոմատ ու մեխանիկորեն ուզում ես անել։ Զուգահեռ կարդամ Նուշիկը Սմբատյան, հանախ աշխատել է ձեզ հետ IAB-ում եւ ջերմ խոսքեր։ Ես ասացի, որ ինքն Անուշիկն է։ Okay, ստեղծարարությունը ինքնաօգնությունը, էնտուզիազմը, մոտիվացիան մեծացնելու միջոց, մեկ այլ մասնակից Վերոնիկան զարմացնել մարդկանց, որտեղ իրենք չէին սպասում։ Այո, Նարինեն մտքի արտահայտում, Սուսաննան մեր կարծումով, որ կյանքը դրական երանգ տարբերվել մյուսներից։ Մերին մի բան, որ միայն դու ես նկատում։ Այո, to be the first եւ այլն։ Ակտիվության համար։ Տեսեք, ինձ համար ամենահետաքրքիր definition-ը, որը ես նաև ինքս եմ երևի օգտագործում դրա համար է այդպես, ստեղծարարությունն այն է, երբ դու կապ ես տեսնում երկու իրար հետ կապ չունեցող տարբեր երևույթների միջև եւ արդյունքում ստեղծվում է ինչ-որ նոր բան, ինչպես Անին ասաց, երրորդ աչք, հա։ Այս հատկապես շատ սրա մասին խոսել է Ստիվ Ջոբսը, ինձ համար ամենաստեղծարար եւ նորարար մարդկանցից մեկը ամբողջ աշխարհում։ Գիտեք, ասում է, այսպեսի մետաքրքիր պատմություն կա, ասում է, որ ինձ հարցնում են, ասում են, այ որտեղից է ձեր ստեղծարարությունը եւ այլն, ասում եմ, տեսակ ինձ վատ եմ թվում, որտեղ ես ոչ մի բան չեմ ստեղծագործել։ Ես ընդհանրապես վերցրել եմ երկու տարբեր բաներ, եղած
Օրինակ, առաջին touchscreen-ով հեռախոսը ստեղծել է IBM 90-ականների սկզբին, բայց քանի որ այն ժամանակ չկար ինտերնետ, ինքը չաշխատեց, հա։ Այն ինտերնետի ժամանակ Steve Jobs-ը դա վերցրեց, միավորեց համակարգչին եւ լրիվ նոր բան ստեղծեց, լրիվ նոր արժեք ստեղծեց, հա։ Եվ անգամ գիտեք, iPod-ն էլ ինքը չի ստեղծել, 70-ական թվականներին Kramer-ն է ստեղծել առաջին նախատիպը, այլ ինտերնետի վատ որակի, ընդհանրապես ավելի շուտ չլինելու պատճառով դա չի աշխատել։ Այ Steve Jobs-ը կարողացավ ճիշտ բանը վերցնել, ճիշտ տեղում իրականացնել։ Այդ շատ կարևոր մի բան է, հա, երրորդ աչքը։ Ինչ որ նոր զարմանալի եւ հետաքրքիր բան անել, մի բան, որ օգտակար կլինի եւ մարդիկ կսիրեն, հա, այս զարմանքը ես դրա համար շատ սիրեցի մեր մասնակցի ասածը, այդ զարմանք առաջացնելն է, մի բան, որ շատ մարդկանց մտքով չի անցնի, բայց քո մտքին գալիս է, դու դա իրականացնում ես եւ մարդիկ ասում են, վայ, ինչ հետաքրքիր բան է, принципе թվում է թե շատ հասարակ բան է, բայց իրականում ինքը շատ զարմանալի բան է, հա։ Ստեղծարարությունը կոտրում է սահմանված օրինաչափություններ դարձնելով իրեն այլ կերպ։ Էլի այստեղ պիտի խոսեմ best practice-ների մասին, այո, շատ կարևոր է որպես HR կարդալ best practice-ները, Google-ը ոնց արեց, Microsoft-ը ոնց արեց, այս մեկը ոնց արեց, այն մեկը ոնց արեց, բայց շատ ավելի կարևոր է, որ դու ունենաս յուրատիպություն, որ դա բնորոշ լինի հենց քեզ, քո թիմին եւ դրա մասին մարդիկ շատ խոսում են։ Ստեղծարարությունը բարձրացնում է մարդկանց մոտիվացիան, քանի որ այն մեծացնում է մարդկանց հետաքրքրասիրությունը։ Եթե փորձենք ուղեղ ուսումնասիրել, այդ բանը, երբ որ մարդը ստեղծագործով է զբաղված, այդ բանը ամենաշատ այդ ոնց է brain wiring-ը տեղի է ունենում, այդ բանը brain wiring-ը գիտեք որն է, որ նեյրոնները սկսում են ակտիվանալ եւ ուղեղը սկսում այս տարբեր տեղերից ակտիվ կետեր են ավելացնում։ Իդեպ դա շատ առողջարար է մարդու համար, դրա համար ստեղծարարությամբ զբաղվելը շատ առողջարար է ընդհանրապես եւ շատ բարձրացնում է քո մոտիվացիան եւ այն ժամանակ երբ որ դու ինչ որ նոր բան ես սովորում ես, այսպես տարված ես, ստեղծագործում ես, քեզ մոտ կոկտեյլ է տեղի ունենում, այլ նյարդաբաններն ասում են, որ այդ ժամանակ տարբեր հորմոններ ակտիվանում են, որոնք քեզ տալիս են երջանկություն, դրա համար ստեղծագործել ընդհանրապես մարդկանց տալիս է երջանկություն եւ նկատել եք նկարիչները, չգիտեմ, քանդակագործներ սովորաբար շատ ավելի unstressed մարդիկ են, որովհետեւ իրանք մշտապես այդ վիճակում են գտնվում եւ հետեւաբար լիքը բաներ, որ մեծ վրա ազդում է, իրենց վրա ընդհանրապես չի ազդում, որտեւ իրանք անդադ այդ հորմոնները իրենց մոտ անդադ արտադրվում է։ Ես ուզում եմ ձեզ ներկայացնել այսօր մի շատ հետաքրքիր գործիքի ստեղծարարության, որը ինքս հայտնաբերել եմ երևի 2 տարի առաջ, իմ ամենասիրելի neuroscientist-ներից մեկի գրքում եմ դա կարդացել ու այսպես ում տեսնում սրա մասին պատմեմ, որտեղ շատ հետաքրքիր է եւ վստահ եմ, որ դա ձեզ կօգնի նաեւ գտնել ձեր ձևը եւ ձեր ստեղծարարության տեսակը։ Ուրեմն, ինչ է նշանակում freebies։ Դրանք 3 B-երով սկսվող բառերն են. bending ձևափոխում է, սա կասեմ ինչի մասին է խոսքը, breaking մասնատում եւ հավաքագրում եւ blending եւ blending միավորում, հա, երկու բան, երբ որ միավորում ես միմյանց հետ։ Հիմա ինչ է նշանակում bending, երբ որ եղածը մի փոքր այս կամ այն կողմ ես թեքում, մի փոքր ձևափոխում ես ու ստանում ես հինը նորի մեջ։ Վստահ եմ այս օրինակներից դուք էլ կհիշեք շատ օրինակներ, որոնք որ տեղի են ունեցել ձեր կյանքում։ Ինչ է նշանակում blending, միավորում, հա, երբ միավորում ես կամ ամուսնացնում ես երկու տարբեր երևույթներ եւ ստանում ես լրիվ նոր մի հատ բան, հա։ Եվ ինչ է նշանակում breaking, երբ որ մասնատում ես ու միավորում ես, օրինակ, չգիտեմ, օրինակ puzzle-ը, օրինակ Lego-ներով ինչ-որ բան հավաքելը։ Երբ վերցնում ես ամբողջը բաժանում ես լրիվ տարբեր մասերի, եւ հետո այդ մասերով լրիվ ուրիշ բան ես ստեղծում։ Ես ուզում եմ այսօր ձեզ մի քանի ոլորտներից օրինակներ բերեմ, որպեսզի ավելի պատկերավոր լինի, եւ ամենավերջում ուզում եմ նաեւ օրինակ բերել, ամեն մեկից հետո ուզում եմ օրինակ բերել հենց սիներգիում ինչպեսի փորձ ենք ունեցել այս վերջին մի քանի ամսվա ընթացքում 3 B-երի հետ կապված։ Այստեղ ընթացքում այնտեղ մի հատ երկար տեքստ ալինելու կներեք, ուղղակի ուրիշ ձև չէի կարող, հա, այդ story-ին դնել, դրա համար ասենց երկար տեքստ կլինի, բայց ու դրա համար որ ուղղակի ես կարողանամ կարդալ։ Հիմա bending-ը նկարչության մեջ։ Օրինակ, այսպեսի մի նկարիչ կա, որը 36 ճապոնացի նկարիչ է, նա սա Fuji-լերան 36 փոխակերպված ձևերն են նկարիչ Հակուսայի կողմից։ Տեսեք ինքը ինչ է արել։ Նույն լերը պատկերել է ամենատարբեր եղանակներում եւ ամենատարբեր ֆոկուսներից, հա, sense տարբեր ռակուրսներից նկարել է, արդյունքում ստացվել է принципе ինքը նույն բանն է, բայց ինքը լրիվ տարբեր բան է, այսինքն ինքը bending-ի տեխնոլոգիան է այստեղ օգտագործել եւ շատ հետաքրքիր եւ ստեղծարար միտք է իրականացրել։ Օրինակ bending-ը ճարտարապետության մեջ, հա, ես այս օրինակները շատ եմ սիրում, ֆրենգերի շենքերն են, հա, սրանք այն տեսեք, ինքը principe շենք է, բայց այս թեքածը, հա, քարերը, չգիտեմ, ինչ որ տեխնոլոգիա է, մարդը հորինել է այս ձևը, թեքել է, օրինակ այս առաջին նկարում Լոս Անջելեսում մի հատ վատ հիվանդանոց է, բայց արդեն որ շենքը տեսնում ես, մի քիչ տրամադրությունը բարձրանում է, հա, կամ մյուսը Պրագայում է գտնվում, Պարող շենք է կոչվում, սա հյուրանոցային շենք է, բայց կողքով դու չես կարող անտարբեր ասել, միշտ իրան կնկատես, որտեղ ինքը տարբերվում է մնացածից, այսինքն ինքը յուրատիպ է, իր մասին խոսում են։
Հիմա blending-ը նկարչության մեջ մի շատ հետաքրքիր օրինակ եմ ես ուզում ցույց տալ, բայց միջև այդ ասա որ blend հա, չէ, այս դրա մասին չէ, հիմա կասեմ ինչի մասին է ուզում խոսել։ Սա Ֆրիդայի վիրավոր եղնիկը ստեղծագործությունն է, կիսով չափ աղջիկ, կիսով չափ եղնիկ, հա, տեսեք ինքը իրան է պատկերել, ու այսպես էլի blend-ը արել երկու տարբեր լրիվ աղջիկ եւ եղնիկ փորձել է blend անել եւ ինքը հանրահայտ նկար է։ Այս օրինակը շատ եմ սիրում ճարտարապետության մեջ, մշուշոտ շենք կիսով չափ շինություն, կիսով չափ ամ, այստեղ ամուսնացրել են շինությունը անպայն տեխնոլոգիա արհեստական ձևով ոնց են ասում, generated տեխնոլոգիայի միջոցով։ Այսինքն այս շենքի վրա միշտ մշուշ կա արհեստական ամպ է ստեղծված, էլի շատ հետաքրքիր այսպես համադրություն է ստացվել։ Ես bending-ը եւ blending-ի մասին ուզում եմ synergy էջարում ձեզ մի հետաքրքիր պատմություն կա ցույց տալ։ Սա է, երբ որ ես ամբողջ դեկտեմբեր ամսին իմ գործը թողած զբաղված եմ մի հատ շատ հետաքրքիր պրոյեկտով, մենք ֆիլմ էինք նկարում, մեր մի թիմ էսպես աշխատակիցների հետ, իսկականից ֆիլմ էինք նկարում, երեխեք դուք պիտի տեսնեք ինչ էսպես, չեմ ասում պրոֆեսիոնալ, բայց ասենք մեզ համար կոնկրետ challenging աշխատանք էր, մեզ հետ համագործակցում էր պրոֆեսիոնալ թիմ, մեզ իհարկե շատ ուղղություններ էին տալիս եւ այլն եւ այլն։ Հիմա մինչև ես այս ֆիլմի կտորը ցույց կտամ, ես ուզում եմ ձեզ պատմեմ ինչի է դա bending եւ blending, հա։ Տեսեք մենք ինչ ենք արել, blending-ը ո՞րն է։ Կինոմատոգրաֆիան ՏՏ-ի հետ, այսինքն մենք միաձուլեր ենք, մենք դերասաններ բնականաբար չունենք, բայց մեր աշխատակիցները խաղում էին այդ ֆիլմում, իսկապես լուրջ խաղում էին։ Սկսնակներ եւ փորձառուներ, տեսեք ինչ հետաքրքիր բան արեցի ես։ 80% խաղացողների, 20%-ը իհարկե փորձառու, իրանց ոլորտում փորձառու մարդիկ են, բայց այն 80%-ը մեր անցած տարվա ամառային դպրոցի երեխեքն էին եւ իրենք խաղում էին մեր սենյորներին։ Պատկերացնում եք, այսինքն մենք blend արեցինք սկսնակին սենյորի հետ եւ օրինակ չգիտեմ, այսինչին պետք է խաղաս, ասում եմ, մի հատ ինձ ցույց կտաս, ինքը ով ասես գնում ենք, նայում ենք, ուսումնասես, վազելով գնում ենք, հետևից նայում ենք, ինքը ոնց է խոսում, ինչ անում, ինչ որ բաներ է ասեն, այսինքն ինքը շատ հավես ինչ որ team building-ային բաներ իրականում ստացվել, այլ չեմ ասում սենյորները, որովհետեւ տեսնում են ջունիորները ոնց են իրենց խաղում, այդ շատ զավեշ տալի մի հատ իրավիճակ էր։ Հիմա bending-ը ինչ է։ Հայկական հին ֆիլմերի սցենարներն էինք վերցրել եւ ձևափոխել էինք սիներջիան օրինակներով։ Այսինքն ինքը մի հատ այսպես երևի կես ժամանոց ֆիլմ էր ստացվել, 5 րոպե օրինակ մենք խաղացինք, մենք ենք մեր սարերում, հա, ինչ որ մեկ իրա բագերն էր կորցրել, բագերս տեսել ես, այդ ֆիլմը հիշում եք, չէ՞, մենք թողել էինք բագերի էինք վերածել, ինչ որ մեկ հարսնացուն հյուսիսից գնացել ենք մեր Նարեկի համար, բան, աղջիկ բերելու հյուսիսից, բայց վերջին պարզվեց, որ ինքը լավ սիսադմին եկավ սկսեց աշխատել մեր կազմակերպությունում, то есть էլի sense հետաքրքիր ձևով ամբողջ երաժշտություն օգտագործելով ֆիլմի եւ այլն, sense որ տեսնեք, ահագին փորձել ենք համապատասխանեցնել։ Կամ կտորմը երկինքը, հիմա ես մեկ փոքրիկ հատված եմ ուզում ցույց տալ ձեզ, քանի որ ինքը այդքան շատ ներքին չի, հա, կտորմը երկինքը, ուրեմն մեր Աշոտը խաղում էր ջունիորի դեր, ինքը թորիկն էր փաստորեն, հա, եւ աշխատակիցներից մեկը փաստորեն Թեկլի Դարյան էր, որ իրան փորձում էր ուղղորդել, այն պահիշ մեկ չէ, որ կարում է ասում է լավ չես անում, տրակավ, հիմա այդ լրիվ փոփոխել էինք, բայց համ ինքը այդ ֆիլմներ, համ ինքը լրիվ ջավայական ինչ-որ կոնտեքստում էր ստացվել։ Մի խոսքով այդպես տարբեր ֆիլմեր էինք վերցրել եւ ֆանտաստիկ մի հատ հետաքրքիր մենք ամենայն դեպս enjoy արեցինք։ Դա իհարկե ցույց չենք տվել մեդիայում, որտեղ շատ ներքին էր մի քիչ, մտածենք աղամարտիկ անգամ չհասկանան, չնայած երևի կհասկանային, բայց ինչ-որ ներքին կատակներ կան, ինչ-որ մեկը բաբնիկ է, մենք այնտեղ ցույց էինք տվել, հա, ասենց ընդգծել ենք այդ իր հատկանիշը եւ այլն, չուզեցինք որ ուրիշները տեսնեն։ Ես ուզում եմ ձեզ ցույց տալ փոքրիկ կտոր, եթե կարելի է մի հատ ստոպ անեմ։ Հենց այդ կտորը երկինքի կտորն եմ ուզում ձեզ ցույց տալ, որ դուք տեսնեք, թե ինչպես դա ինչ արդյունք մենք ստացանք։ Հիմա ձեզ ուզում եմ պատմել մի նոր պատմություն։ Սիներջի ամառային դպրոցը ունի շատ մեծ համբավներ համայնքում։ Ամեն տարի բազմաթիվ ուսանողներ ավարտում եւ սկսում են իրենց ծրագրավորման կարիերան։ Բայց իրականում ամեն ինչ դեռ նոր է սկսվում։ Գովես կարելի։ Աշխարհի մի բան աշխատած։ Եթե մնա գովես Աշոտ, մանչս, ծրագրավորման լեզվին մեծ ու բզդիկ չկա, ամեն լեզու իր արժեքն ունի։ Ինչու՞։ Չէ, դու միս է ինչու, եսը մի քսեմ ինչու։ Ծրագրավորումը մարդուն աղկատության է կհանե,
ծրագրավորումն էլ արեստ է եւ շատ աղեկ արեստ է։ Լհարցու թե ինչու։ Ցեկի դարա։ Այն որ համար որ գործը մարդու հետ չէ, կոմպյուտերի հետ է։ Ինչու ատամները բացեցիր եւ ծիծաղից, կոմպյուտերի անուն լսեցիր։ Չկարծես թե այս գործը դյուրին գործ է։ Ամեն ծրագրավորման լեզու իր գաղտնիքն ունի։ Այդ գաղտնիքը պիտի սովորես։ Սորվի իմ ցեկի դարա։ Փարմը չէ։ Փարմը չէ, դու փարմը չես, գրածդ կոդը փարմը չէ։ Գիշերները Instagram կմտնես, ցերեկները վիդեո կնայես, քեզի կստենք application կտրակցուց։ Ռանդուր։ Կոդը ռանդուր։ Տրակավ, փու։ Եվ այսպես ստոպ տամ նորից, հա, այս շատ ամենահասկանալին երևի ձեզ համար կլիներ, որովհետև հենց բուկվալը վերցրել ենք ամբողջը եւ փորձել ենք ձևափոխել Եթե դուք այդ կինոն նայեք, կտեսնեք, որ լրիվ նույն բառերն են, ուղղակի հենց այդ ծրագրավորման կտորներն են, հա, այդպես փոխված։ Իմիջիալ ձեզ ասեմ, որ խաղում էր մեր արխիտեկտորներից մեկը ջունիորի դերում եւ դա էլ շատ խորհրդանշական, որ ինքը մեծ սիրով համաձայնվեց խաղալ ջունիորի դեր, ու մենք շատ enjoy արեցինք, էլ իմ կատակով ասում եմ, երևի մտածում եք աշոտ քեզ հասնում է։ Այդպես Սա իմ ուրեմն այս հատվածն է կներեք մի հատ փորձեմ։ Всё, պատկերացրեցիք, չէ՞, հիմա այդ blending-ը որն է, նորից կինոմատոգրաֆիան ՏՏ-ի հետ եւ blending-ը հայկական հին ֆիլմերի ձևափոխումը, սցենարների ձևափոխումը, սիներգիի օրինակներով։ Հիմա ինչ տվեց դա մեր աշխատակիցներին։ Ես ուզում եմ խնդրել դուք փորձեք այս հարցին պատասխանել, հա, ինչ տվեց այս փորձը, տեսեք, մենք մի ամիս շարունակ, ես ու այս Հովհաննեսին, ջաս մյուս տղան, իրաց սցենարները փոխում էինք, հա։ Պարզվեց, որ ինքը շատ տաղանդավոր տղա է, ահա որ արտիստիկ Ես ձեզ հուշում եմ արդեն, ահա որ արտիստիկ, ահա որ կրեատիվ, ես չգիտեի դրա մասին, ես իրան այդ շրջանում բացահայտեցի։ Ինչ կարող էր տալ այս ֆիլմի նկարահանումը մեր աշխատակիցներին, սկզբից մինչև վերջին չեք կարծում։ Ինչ օրինակներ կան։ Այստեղ ունենք նոր որակների բացահայտում, տաղանդի բացահայտում, փորձի բացահայտում։ Այո, անընդհատ բացահայտումներ տարբեր։ Իսկ եք ասում, մարդիկ իրենց բացահայտեցին նորով, ինչպես ես հետո խոսեցի մեր աշխատակիցների հետ, ես չգիտեի, որ ես կարող եմ այս կտորը տանել, այլ դու ոնց կարողացար տեսնել, որ ես դա կարող եմ անել եւ այլն, բայց գիտեք ամենակարևոր բանը, եւ իհարկե այն, որ մենք ուղղակի enjoy արեցինք, երբ որ մենք դա նոր տարում նայում ենք, դուք չեք պատկերացնի դահլիճը հրհրում էր, հա, տեսնել մարդկանց լրիվ ուրիշ մարդկանց տեսքով, լսել իրենց կողմից ասված բազմաթիվ հետաքրքիր բառեր եւ այլն, հումորի վերածված ֆիլմերում տեղադրված եւ այլն, բայց ամենակարևորը այստեղ մի խումբ աշխատակիցներ լրիվ ռուտինայից կտրվեցին եւ լրիվ ուրիշ փորձառության մեջ մտան, հասկանում եք, դա ամենակարևոր բանն էր։ Մենք ահա որ լավ նախ team building արեցինք այդ ընթացքում, երբ որ մենք նկարահանումներ էինք կատարում, ու սենց մնացածներին շատ հետաքրքիր ինչ ենք մենք անում, մի փոքր գաղտնի ենք անում, բայց երբ բոլորը հասկանում են ինչ բան տեղի է ունենում, իրենք դուրս եկան իրենց ռուտինայից եւ լրիվ հայտնվեցին մեկ ուրիշ տեղ։ Ես այս մասին ցիտատա ունեմ ձեզ Նյարդաբանի կողմից, իմիջիալ ինձ շատ հետաքրքրում է neuroscience-ը, նյարդաբանությունը, որովհետեւ դա մեր մասին պատմություն է, հա, եւ էջարին շատ կարեւոր մի գիտություն է, խորհուրդ տամ բոլորին անպայման գոնե 1 կամ 2 հոդված կարդալ։ Նրանց տվեց հնարավորություն հանգստանալու, լրիվ ուրիշ միջավայրում հայտնվելու եւ պրոդուկտիվությունը բարձրանալու, դա շատ կարեւոր է մեր ուղեղի համար, նորությունները, նոր փորձառությունները շատ կարեւոր են։ Իսկ ինչի շնորհիվ դա եղավ, զուտ ստեղծագործելու եւ նաեւ իրականացնելու, որովհետեւ եթե մենք սցենարի գրեինք, բայց չկարողանանք իրականացնել, արդեն դա չէր ստացվի, հա, եւ սկզբից միջև վերջը դժվարություն տանելու շատ հոգնեցինք ընդ որում ընթացքում ես ասեմ, բայց մեկ արեցինք ու ահավոր enjoy արեցինք։ Հիմա եկեք անդրադառնանք breaking-ի մասնատման օրինակի։ Ես ուրեմն հա մի քանի օրինակներ բերեմ ձեզ այլ ոլորտներից, ինչպես ասացի, breaking-ը, երբ որ ջարդում ես կտորները, հետո միավորում ես միմյանց։ Breaking-ը քանդակագործության մեջ իմ ամենասիրած օրինակներից մեկը Բրունո Կատալանոյի քանդակներն են, այնքը տեխնոլոգիան հենց այդպես է, ինքը ոչ թե ամբողջական քանդակ է սարքում, իսկ մասերը սարքում է, դա տեսեք կիսատ պրատել սարքում, իսկ կպցնում է իրար, ու դու այս արձանի կողքով չես կարող անտարբերացնել, որտեղ ինքը լրիվ տարբերվում է մնացած բոլոր արձաններից, կամ Սերժ Մենժիսկի կոլաժները։ Իդեպ ես ձեզ ասեմ, կոլաժը ամենատարածված օրինակներից մեկն է breaking-ի, բայց սա հիմա կասեք երևի կոլաժ չի, իսկ ես կասեմ, որ սա ֆանտաստիկ կոլաժ է, որը
որովհետև լուսանկարիչը այստեղ օգտագործել է բազմաթիվ նկարներ, այսինքն ինքը բազմաթիվ նկարներից հավաքել է այս մի հատ ամբողջական նկարը։ Արդեն իր մասին խոսում են, արդեն իր մասին գրում են, որտեղ ինքը լրիվ տարբերվել է մնացած բոլոր լուսանկարիչներից։ Հիմա breaking-ը synergy HR-ում։ Տեսեք, երբ որ մենք այս COVID-ի շրջանակներում անցանք remote աշխատանքի եւ մինչեւ հիմա իրականում դեռ աշխատում ենք առցանց, խնդիր առաջացավ, հա շատ անսպասելի իրականում, սպասելի, բայց նաև միևնույն ժամանակ երևի շատ անսպասելի խնդիր առաջացավ այդ community-ին պահելու, որտեղ մենք շատ ենք 250 հոգի ենք, երևի Digitane-ից ավելի փոքր ենք, բայց մեկալ մենք էլ փոքր չենք, հա։ Այդպես խնդիր առաջացավ այդ բոլորին պահելու, բոլորի այդ community-ին պահելու միասնականությունը, հա, այդ որ անդադ մենք մեջն ենք եղել տարբեր անդադ մեզ մոտ ինչ-որ հետաքրքիր բաներ են տեղի ունեն, մեկ էլ դրուկ չկա ոչ մի բան, ու վաղ կար, որ երեխեքը կարողա այսպես դուրս գան հունից եւ այլն, այդ միասնականությունը կորի եւ այլն եւ այլն, եւ այդտեղ առաջացավ իմ մտքում մեր թիմի մտքում առաջացավ եկավ մի միտք շնորհավորել ծնունդների։ Հիմա կասեք հալավ այդ ինչ միտքավոր, որովհետեւ իրականում մենք ծնունդներ շնորհավորում էինք կարտոչկաներ ենք նվիրում տարբեր խանութների բոլոր աշխատակիցներին եւ այլն գնում էինք այս սենյակ ենք գնում շնորհավորել, այս սենյակ ենք գնում շնորհավորելու, սովորական ստանդարտ ձևով անում ենք։ Սլաքում, այդ մեր general Slack-ում այդ կանալ ունենք մենք, որտեղ ամբողջ staff-ն է գտնվում եւ այստեղ Աննայի նորից ասած բաներն եմ ուզում հիշել։ Ես հասկացա, որ ես ոչ թե պետքա շնորհավորեմ, շնորհավորում եմ լինես այս, լինես այն, լինես այն, լինես այն, այլ ես պետքա մարդկանց շնորհավորեմ եւ պատմեմ իրենց մասին եւ ես հետո հասկացա, որ սա հիանալի հարթակ է մարդկանց appreciate անելու, մարդկանց այդ distinct այդ story-ները պատմելու, իրենց մասին լուսաբանելու։ Հիմա չվախենաք տեքստից, ես շատ արագ կկարդամ սրա մասին, երևի սա 2 օր առաջ եմ post արել, հələ տեսեք ինչպիսի բան է ստացվել։ Հա, միջև կկարդամ, ուզում եմ ձեզ ասեմ, ինչի ինքը breaking տեխնոլոգիան օգտագործված, հա։ Տեսեք, ծննդյան շնորհավորանք է, յուրատիպ պատմություն յուրաքանչյուրի մասին, յուրատիպ միայն տվյալ մարդուն բնորոշ թեմատիկա, այսինքն ես արդեն եկել եմ N level-ի եմ հասել տիպը գրող, որ ես արդեն մտածում եմ թեմատիկա պետք է ունենամ։ Հիմա ես որ կարդամ իծում, դուք տեսնեք, որտեղ թեմա կա կոնկրետ, հա, իրան շատ բնորոշ։ Մարդու ամենալավ կողմերի լուսաբանում, կարծիք ու մեջբերումներ գործընկերներից, ես էլ սրան ընթացքում եկա, որ կարելի է գործընկերների մեջբերումներ անել եւ այլն եւ այլն։ Գնահատում եւ երախտիկ, մտերմություն, ծանոթություն եւ ամենօրյա շփում 3 մասնաճյուղերի միջև։ Այս սրա պատճառով ես իրան համարում եմ լրիվ breaking տեխնոլոգիա, ու եթե դուք նայեք, այս ամբողջը HR-ական աշխատանք է իրականում։ 2 օր առաջ մեր Մարիայի ծնունդն էր, ինքը մեր գլխավոր հաշվապահն է, բայց մարդիկ իրան տենց կապտը չեն ճանաչում, որտեղ ինքը տենց համեստ գնում է իր գործանումը ու գնում է, հա, ծրագրավորողները տենց իր այդ ընդհանրապես շփում չունեն։ Եվ ես այսպես գրեցի, իսկ հիմա խոսենք մեր գեղեցկու մասին, ինքը շատ սիրունի աղջիկ է իմ իջերից։ Ես շատ երկար եմ սպասում, որպեսզի ծանոթացնեմ ձեզ Synergy-ի, կներեք մի հատ այս կողմ տանեմ, ու вообще իմ ever since ես բառեր օգտագործում եմ, հա, երբեմն հանդիպած ամենաֆանտաստիկ աշխատակիցներից մեկի հետ։ Դուք դրան համ ճանաչում եք, որտեղ գոնե 2 ամիս առաջ շփում եք նրա հետ իր աշխատանքի հետ, բայց նաև շատերը գրեթե չեք ճանաչում, որտեղ ուղղակի Մաշան եւ նույնակ դեմքով գիտեն, հա, գործի բերումով չեք շփվում իր հետ։ Ասեմ, որ շատ բան եք կորցրել։ Երեք մեր գլխավոր հաշվապահ Մարիայի ծնունդն էր։ Այս պատմությանս թեման այս պատմությունից 2 թեմա ունի։ Կատարելություն ամեն ինչում Մաշան այդպեսին է, այսինքն ես իմ թեմատիկան Մաշան ինձ համար կատարելություն ամեն ինչում է, հա, եւ ամենա, իսկապես Մաշան ընդգծված լավ կողմեր ունի, որոնք ամենան են իր ոլորտում։ Նա Մաշան մեր կատարյալ աշխատակիցներից մեկն է, ֆանտաստիկ մաքուր կատարում է իր գործը, 1000 հարկային գաղութից հետո մանգա, խնդիր չի կարող գտնել, վերջում էլ ինչպես մի շնորհակալագիր կուղարկի Մաշային կատարյալ աշխատանք կատարել եմ։ Երբեք մենք կարը չենք ունեցել Մաշային շնորհակալություն հայտնելու, այսպես բարձրաձայնելու, պատմելու, որ գիտեք հարկային եկավ, sense փորփրեց մի հատ մազ անգամ չգիտավ դուրս եկավ, հա, սա շատ լավ առիթ էր, որպեսզի մենք նշենք դրա մասին։ Կամ այստեղ դուք շատ քիչ եք հիշում Մաշան եւ առասարակ հաշվապահությունը միայն նրա համար, որ ինքն իր թիմը կատարյալ, տեսեք, կատարյալ ընդգծել եմ ես, որտեղ դա իրան շատ բնորոշ մի հատ գիծ է։ Կատարյալ գործ են անում։ Մի անգամ մեր աշխատակիցներից մեկը, որ դեռ մի 2 ամիս էր միացել մեզ, ասաց, որ ամենաառաջին լավ բանը, որ նկատել է Synergy-ում, էլի story են բերում, տեսեք Մաշայի մասին։ Հաշվապահության կատարյալ աշխատանքն է։ Այս ինչը ասում է, որ նախկին կազմակերպություններում երբեք հստակ չգիտեին, թե որ օրենք ստանան աշխատավարձ։ Ես շատ զարմացել էի դրա վրա։ Իսկ ստանալիս էլ հաճախ պետք է գնային հաշվապահություն չտելու, թե այս կամ այն անգամ ինչու է տարբերվում թիվը նախորդ ամսվանից։ Իսկ մենք այնքան վստահ ենք այս հարցերի շուրջ, որ սկի չենք էլ մտածում դրա մասին, հա, եւ նրա աշխատանքի շնորհիվ։ Մի խոսքով այսպես Մաշայի մասին այսպես պատմում եմ իր նկարով եւ այլն, որպեսզի մարդիկ այսպես իմանան, ստորիներն են իր մասին պատմում եւ այլն եւ այլն։ Եվ միակ բանը, որ ես իր մասին, բոլորի մասին գրում եմ, ասես, շնորհավոր ծնունդ միշտ լինես առողջ եւ երջանիկ։ Այս միակ բանն է, որ դուք տեսնեք, որ
կրկնվում է բոլորի ժամանակ։ Իսկ ինչա դա տալիս մեր աշխատակիցներին։ Դուք պատկերացրեք, ես վաղը մի հատ ծնունդ ունեմ, ես արդեն գիտեմ թեմատիկան որն է, ես արդեն հավաքել եմ իր մասին ֆիդբեքներ, ես արդեն ստորին մոտավորապես պատկերացնում եմ, որ պետք է գրեմ։ Բայց ինչ է տալիս այս տեսակի շնորհավորանքը, այս տեսակի դիպուկ բավականին երկար, բայց նաև բոլորը կարդում են, բոլորը ուրախանում են, այլ չեմ ասում հոբելյար ինչքան լավ է իր անցքում իրական։ Ինչ է սա տալիս մեր աշխատակիցներին, ինչ եք կարծում։ Մինչև մասնագետները կգրեն, իսկ թվում է recognition-ի զգացողությունը ամենաշատը, հա, որ մարդը զգում է ինքը ընդհանուրի մի մաս չի, իրեն անհատական են վերաբերվում, գնահատված է զգում, այստեղ հարցում ենք, հետո այդ վերջում կտամ, ոգևորում է աշխատակիցներին, անհատական վերաբերմունք, գնահատվածություն, ուշադրություն, կենտրոնում գտնվելու հնարավորություն։ Իրականում դուք խոսում եք այդ մարդու մասին, հա, Մերսյանի ջան, հոբելյարի մասին եք խոսում, բայց ինքը իրականում company-wide շատ մեծ դեր է խաղում իրականում։ Այդ մոտիվացիա տալիս այդ մարդուն բնականաբար, բայց ոչ միայն այդ մարդուն։ Ընդհանրապես բոլորին է տալիս, ու գիտեք, ինձ ասում են մեր անգամ ղեկավարները շատ զբաղված, ասում են ամեն օր առավոտը գնում եմ տեսնեմ Կոնջարյանը ինչ այսօր ում մասին է գրել, մեկ կարդամ ու սենց տրամադրությունս ուրախ սկսեմ իմ stressful ու շատ overloaded աշխատանքը։ Ներգրավվածություն, այսինքն բոլոր ներգրավված են, այնտեղ չգիտեմ ֆիդբեքներով, լայքիկներով, սմայլիկներով եւ այլն, հա։ Ուշադրությունը սևեռում ես թիմակիցների լավ կողմերի վրա։ Այս ֆիդբեքն է, որը հավաքել եմ մեր աշխատակիցներից։ Ասում եմ, գիտես, քո ստորիներից հետո ես հասկացա, որ ոչ թե պետքա ֆիքսնալ մարդկանց վատ կողմերի վրա, ինչը մենք շատ հաճախ խանում ենք, այլ պետքա ֆիքսնալ մարդկանց լավ կողմերի վրա, ու բոլոր մարդիկ էլ շատ լավ իրականում կողմեր ունեն։ Շնորհավորի յուրահատուկ տեսակ է, բացահայտում ես նոր լավ մարդիկ, շատ մարդիկ իրար չեն աշխատում, իսկ այսպես բոլորը բոլորին բացահայտում են, հա, մի թիմից այն մյուս թիմ աշխատակից կարող այսպես իրար միջանցքում տեսնեն, բայց այսպես իրենք շատ ավելի լավ են իրար բացահայտում։ Անկամ այդտեղ եթե չեմ շփվել, հետո մի տեսակ հետո աշխատելիս ավելի հարազատ դարձած է ինձ լինում, որտեղ ես իր մասինս պատմությունները կարդացել եմ ու ես արդեն գիտեմ, որ ինքը այսպեսին է։ Քո լավ կողմերն ավելի կարևոր են դառնում հենց քեզ համար։ Հոբելյարներն ասում են, փաստորեն, եւ որ ես այսպեսին եմ, դա կարևոր է, հա, փաստորեն ես փաստորեն լավ է, որ ես այդպեսին եմ եւ միանշանակ դա շատ մոտիվացնում է իրեն։ Լիքը նոր բաներ ենք բացահայտում մեր կողքինի մասին ու մի տեսակ ավելի շատ ենք սկսում իրան սիրել։ Դուք տեսնում եք, ես լրիվ HR-ական բաների մասին եմ խոսում, ես որևէ ուրիշ բանի մասին իրականում չեմ խոսում։ COVID-ի ընթացքում ինչ-որ մերձեցման եւ թիմային հարթակ էր ստեղծվել եւ ասում եմ, ամեն օր մարդիկ սպասում են առավոտը սկսել, եթե ծնունդ կա իհարկե, եթե ծնունդ չկա, այդ դեպքում այդ օրը ծնունդ չենք սկսում։ Սա այդ մի վերջերս իմ կողմից այսպես ստեղծված օրինակներ, որը շատ ինքը breaking տեխնոլոգիաներ ամբողջապես օգտագործում եւ միանշանակ շատ զարգացնում է քո ստեղծարարությունը։ Իսկ ինչպես զարգացնենք մեր ստեղծարարությունը, սովորելով եւ սովորածը փորձարկելով։ Ամենակարևոր բաղադրատոմսը ստեղծարարությունը զարգացնելու համար դա սովորելն է, ամենակարևորն է։ Իսկ ինչ ամես տալիս ստեղծագործելը, սովորել նոր նախաձեռնություններով հանդես գալ։ Իհարկե ես հիմա շատ բաներ չեմ ուզում նշել HR-ական տեսանկյունից ինչ է դա տալիս, բայց ես շատ ուզում եմ ֆոկուս անեմ մի այսպես շատ չարծարծված թեմայի շուրջ, որը անմիջապես կապ ունի եւ HR-ի հետ իրականում եւ մարդու հետ, հա։ Ես խնդրել եմ, որպեսզի Ռիփսիմի Պոդոսյանը Վարդանանց նորարարության կենտրոնի նյարդաբանը ինքը բացատրի, թե ինչի է կարևոր մարդուն առողջության տեսանկյունից եւ mental health-ի տեսանկյունից նոր տարբեր ստեղծարար, նոր բաների մեջ ներգրավել եւ տարբեր բաներ սովորել։ Նայեք, նոր գիտելիքներ, հմտություններ, իմ սլայդը, всё, նոր հմտություններ տիրապետելը եւ նոր գիտելիքներ, հմտություններ, փորձեր ձեռք բերելն առաջին հերթին առողջությունն է։ Երբ մենք որևէ նոր բան ենք սովորում, բջիջները, որոնք ստանում եւ ուղարկում են ինֆորմացիա, դառնում են առավել պրոդուկտիվ եւ նրանց ամեն անգամ ավելի քիչ էներգիա է պահանջում ծախսել իմպուլսի փոխանցման վրա, որն էլ իր հերթին նպաստում է առավել մեծ քանակով նեյրոնների ընդգրկմանը process-ի մեջ։ Ընդ որում, ինչքան որ լավ ենք տիրապետում նոր հմտության, այնքան ինֆորմացիայի նման ակտիվությունը ուղեղի լոկալ հատվածներ եւ վարյան հոսք աստիճանաբար պակասում է։ Ինչքան մենք մի բանը շատ լավ ենք անում, իմացեք, այնքան մեր ուղեղը սկսում է քնել, այնքան մեր նեյրոնները պասիվանում այնքան դա ազդում է մեր արյան շրջանառության վրա եւ այնքան մենք դաժե դառնում ենք ոչ պրոդուկտիվ եւ այնքան մենք դառնում ենք մի տեսակ կոմֆորտի մեջ եւ դա ազդում է մեր առողջության վրա։ Այսինքն ուղեղն առավել ակտիվ է, իսկ նեյրոններն առավել պրոդուկտիվ են սովորելու process-ի ընթացքում։ Դրա համար շատ կարեւոր է, շատ առողջարար է միշտ շատ սովորելը։ Նոր հմտություններ տիրապետելը եւ գիտելիքները ստանալը ոչ միայն ստեղծում են նոր այս իր մասնագիտականը սինապտիկ կապեր, ամրապնդում կարևորագույն միելինային թաղանթը եւ հեշտացնում օպտիմալ որոշումներ կայացնելը, սակայն դրանից ավելի կարևորն այն է, որ նաեւ կարող է օգնել դիմել թե սա հատուկ հիվանդություն է, որը ոչ մեկից չենք կարող իրականում սրանից խուսափել, հա, մի անգամ ինքը մեզ մոտ թոք էր արել, ինքը լավ բացատրեց սա։ Առաջին նախանշանների դեպքում զգալի դանդաղեցնում է այդ անխուսափելի process-ը եւ բարելավում է մեր կյանքի որակը։ Եթե մենք ուզում ենք ուշ ծերանալ, եթե մենք ուզում ենք մեկը դա լինելու է մեր կյանքում, եթե մենք ուզում ենք ուշ նյարդաբանական խնդիրներ ունենանք, մենք անդադար պետք է սովորենք
շատ կտրուկ բաներ սովորենք, ասենք օրինակ, չգիտեմ, 50 տարեկանում սովորենք նոր լեզու, կամ ինչ-որ մեկ նոր գործիք սովորենք նվագել։ Սա իսկապես առողջություն է, դրա համար ես կուզեմ, որ այս սովորելը դուք ոչ միայն նայեք կազմակերպության այդպես նոր հմտություններ համադրելու տեսանկյունից, այլ նայելով, որ ձեր աշխատակիցները լինեն առողջ, իսկ սա երևի ամենակարևոր բաներից մեկն է։ Եվ վերջին իմ սլայդն է, երեխեք, այս կարմիր մասը կոչվում է ասոցիացիայի կեղև, ու մենք բոլորս ունենք այս կեղևը, որը պատասխանատու է մեր ստեղծարարության համար։ Դες չկա տենց մարդ, որը այս հատվածը չունի իր ուղեղի մեջ։ Դա նշանակում է, որ մենք պետք է ուղղակի տարբեր մարդիկ տարբեր ձևերով են դա օգտագործում։ Իսկ այսօրվանից խնդրում եմ մտածեք, թե ինչպես ավելի լավ կարող եք օգտագործել այս ասոցիացիայի կեղևը, որպեսզի ել ավելի ստեղծարար լինեք։ Ես այսքանն էի պատրաստել, շնորհակալություն։ Աննա ջան, մերսի։ Նախ հատուկ մերսի այսքան մեծ ծավալային ինֆորմացիան, այսքան ժամանակի մեջ տեղավորելու։ Ես անընդհատ բանը դառնում էի, որտեղ դատմեի թեման բավականին մեծ է, բայց չենք հասնի, իդեալական հասցրեցինք։ Հարցերը կարդամ։ Հասցնում ենք, դեռ 2-3 րոպե կարող ենք տրամադրել հարցերին։ Այն տեքստերը, որ ցույց էիք տալիս, հա, ստորիները մեր մասնակիցներից մեկը հարցրեց, արդյոք բոլորը դա կկարդան, ու երկրորդ հարցերը մի քիչ interrelated են, էլի կապակցված են, միանգամից դա էլ հարցնեմ, ինչպես ներգրավել ՏՏ մարդկանց, ՏՏ ոլորտի մարդկանց, որովհետև կարծրատիպ կա, որ ՏՏ-ի մարդիկ տենց HR-ական նախաձեռնությունների շատ չեն ցանկանում, էլի մասնակցել, այդ մարտահրավերը ինչպես է հաղթահարում ձեզ մոտ։ Կարդում են, գիտեք, 20% եկեք ասեմ, որ չի կարդում, որտեղ միանշանակ չեմ կարող ասել, բայց եթե 250 հոգուց օրինակ, չգիտեմ, եթե 200-ն էլ կարդա, արդեն դա մեծ բան է, բայց գիտեք, կարդում են, ես ֆիդբեքը հավաքել եմ այն ամենազբաղված ղեկավարներից, կարդում են, հաստատ կարդում են, որտեղ դա էլ նորություն է ուղեղին ինչ որ positive psychology է, մարդիկ դա շատ սիրում են։ Ինչ վերաբերում է ներգրավելիս, գիտեք, ես էլ էի կարծում, որ միջև սիներգի գալը, որ ծրագրավորները ռոբոտներ են, չգիտեմ ինչ են, տենց բան չկա։ Հետո գիտեք, շատ կարևոր է դուք ոնց եք approach անում եք ջանիկով, ջանով, ուրբանով, եթե մի անգամ չի ստացվում, հենց մի հատ ուրիշ կողմից էլ փորձեք, չգիտեմ, այդ արդեն ձեր այդ ներքին այդ կայծից, ինչքան եք դուք շատ դա ուզում, որ դա տեղի ունենա։ Հետո մի անգամ իրանք անում են զգում են արդյունք, արդեն իրանք են քեզ approach անում իրանք հետաքրքիր գաղափարներով։ Շատ բան գալիս է, թե դուք ինչպես եք approach անում, ընդհանրապես ինքներդ ինչքանով եք տարված ու խանդավառված այդ իդեայով։ Եթե դուք իսկապես տարված ու խանդավառված եք, դուք հաստատ կգտնեք մարդկանց, ովքեր որ կներգրավեն եւ դուք դա կիրականացնեք։ Երբ ես քանեմ